Ողջույն ձեզ, սիրելի հետևորդներ, ողջույն ինձ, ովքեր հենց հիմա միացան իմ ալիքին ու նայում են իմ տեսահոլովակը։ Սիրելիներս, ինչպես եք, լավ եք, ես լավ եմ, տանից դուրս եմ եկել ուժեղ արևա, ակնոցներս մոռացա վերցնեմ, պայուսակս փոխեցի ու մոռացա վերցնեմ, հետ գնալ էլ չեմ սիրում, ճիշտ ասած ուշանում եմ, Կարեն ինձ սպասում է, ես հիմա գնում եմ մետրո նստեմ, գնանք Grand Frey խանութ ու միրգ ենք առնելու, հարմար լինի կնկարեմ, նայց հետո տեղ եմ գնալու, էլի կասեմ ուր եմ գնալու։ Մի խոսքով սիրելիները, այսօրվա վլոգը այսպես ենք սկսում առանց ակնոցների արևոտ օր, աշկերս տեսնեմ ինչ եմ անելու, լավ մնացեք, մնացեք, ինչ-որ գնացինք, սկսեցինք նոր վլոգ, պակա, առայժմ ավելի ճիշտ։ Էկա Կարենի ակնոցը դրեցի, առանց ակնոցը հնարավոր չի, ես էլ ինքան մեծ անդած սղում ընկնում, բայց ամեն դեպքում փրկող օղակ էր, արագարակ ընդեր խոսացի չէի կարողանում խոսայի, եկանք հասանք խանութ, բայց մինչ խանութ մտնելը, ասեմ ձեզ ինչ արեց, այսօր կարմիր բերեց եմ սարքել, առանց ին հոլովակը երևի ավելի շուտ կտեսնեք, նայեք ուշադիր, ամենաընտիր բաղադրատոմսն է, շատ համեղ է ստացվում, որ փորձեք կհամոզվեք էլի, չեմ գովում իզուր տեղը։ Կարմիր պղպեղի պատրաստում, համեղության գաղտնիքները, նայեք և տեսեք, թե ինչքան համեղ տարբերակ եմ առաջարկում սիրելիներս, սա էլ արդեն պատրաստ վիճակն է, անուշ լինի։ Հիմա էլ են իչանք, սպասում եմ Կարենը մեքենայից իջնի ու գնանք Grand Frey խանութը, տեսնենք ինչեր կա, հիմնականում մրգի համար ենք եկե, ով չգիտի ասեմ, որ ես համեմատաբար թանկ խանութ է համարվում, բայց շատ թարմ և համեղ լավ որակի ամեն ինչ է հանդիպում այստեղ, այնպես որ գնացինք, տեսնենք ինչ ենք առնում։ Անկեղծ ասած, այս ռոզվի և դեղին բանանների համերի տարբերությունը ես այդքան էլ չեմ զգում, չգիտեմ ինչու է այդպես, ռոզվին թանկ է, հիմա թե ներկրման գնից է կախված, թե ինչ կարող եք դուք ասել, իսկ այս միրգը ժողովուրդ ջան առաջին անգամ եմ տեսնում, չեմ էլ ճանաչում, կերացե չկամ, իսկ սա բանանի ծառի տերևներ է, երևի օգտագործում են էլի, չգիտեմ որտեղ, այ հետաքրքիր բան տեսա այսօր, փորձում եմ անուն այս փշոտ մրգի գտնել, ոչ մի ձև էլ չեմ գտնում, ահա, եթե մարդիկ կան, որ գիտեն, թող ասեն, ես չգտա, սրանք լրիվ էկզոտիկ մրգեր են, մենք սովոր չենք էլի ուտելու, այս այ իմ սովոր միրգն է, հələ ինչքան էլ խոշոր է ու թանկ է, 10 եվրո է կիլոգրամը, սա էլ մեր հատապտուղներն են, բոլորիս քաչ, հայտնի և ծանոթ։ Ժողովուրդ ջան, սառանք խանութում ես շոքից մտել ենք, լրիվ սառը վիճակա, սառոտ եմ փչում, սառը ջուր եմ փչում, սառը ծնծուղ եմ փչում, մի խոսքով արագարակ ինչ-որ պետք ա վերցնում ենք ու դուրս գանք, ասում եմ երևի հետաքրքիր բան էլ չկա, որ ես ձեզ ցույց տամ, ինչը հետաքրքրեց նկարեցի անմիջապես։ Իմիջ այլոց Բամյան, այստեղ էկզոտիկ բանջարեղեն է համարվում, այս կողմն էլ էլի բանաններ է շարածը տարբեր գույների, սրանք էլ բողկի տարբեր տեսակներ են, ես խնդրում եմ իմ բոլոր հետևորդներին, ովքեր ծանոթ են այս ալյուրին, կոչվում է ալյուր մանյոկ, չգիտեմ սա ինչ ալյուր է, որտեղ են օգտագործում, խնդրում եմ գրեք, եթե տեղյակ եք, ահա լավագույն դե մանյոկ։ Արդեն տանն ենք, հիմա ես ձեզ ցույց տամ մեր գնումները, թթվասեր է, ոնց որ մեր տնականը, սա մածուն է, հունական, էլի շատ համեղ, սունկ է, հացը այսպես ակցիայով է, բագետներ ենք ասում, էլի եմ ասելի, երեք հատ գնում ես, մեկը նվեր են տալիս, մեկի գինը մեկ եվրո արժե, կարակ, տնականների լավ կարակ է, երշիկ է իրենց, իսկ սա էլ ձկի թոք է, այդպես կիսա ֆաբրիկատ, Կարենը շատ է սիրում, բանջարեղ են,
Մարոլի տեսակ է, ես շատ եմ սիրում, սա միտ վերցրեցինք, կիլոգրամով ֆրանսիական վարունգ է, շատ էլի լավն է, թուս, ես գիլասից անպայման, դե բանան, մրգեր ենք վերցրել, դեղցը շատ վերցրեցինք, դնում ենք, հասնում է և մի քանի օրից շատ համեղ է լինում, և բազուկում, բազուկ վերջապես ճարեցի, ավոկադո, սա էլ կարտուսի միրգ է, սրա մասին մենք հետո իրար հետ կզրուցենք, կխոսենք, սիրելիներս, կասեմ, եթե ծանոթ չեք, սա էլ մեր սալորն է, շատ համեղ քաղցր տեսակ է, ահա, այսօրվա գնումներս էս սրանք էին։ Ողջույն, նորից ինձ հետ եք, լավ եք, դուք տեսակ արդեն ինչ առևտուր արեցինք, միջև տեղավորեցի, հաց սարքեցի, ջիգյար էի պատրաստել, այսպես ասած ջիգյարով ջիգյար էի պատրաստել։ Այսօր էլ այս տարբերակով եմ պատրաստել, սիրելիներս, դուք արդեն գիտեք, որ ես տարբեր ձևերով եմ պատրաստում։ Հիմա դուրս եկա տանից, գնում եմ այսօր էլ եղունգներս սարքելու, էլի հայ աղջկա մոտ։ Մի խոսքով ինչ-ով եկել եմ, այսպեսի աշխատանքներով եմ զբաղված, ջանց հետո էլ էլի տեսնեմ ինչ եմ անելու, հետ եմ պայմանավորվելու։ Էլիներս եղան ընկա շատ լավա, բայց շատ ուշ եմ գնում, միջև հետ կամ կարող է քամի լինի, դրա համար փոխվեցի։ Դե ինչ ասեմ սիրելիներս, լավ մնացեք, մնացեք ինձ հետ, ես վազեցի դեպի մետրո, մետրով եմ գրում, համոռաց ասեմ, այս փողոցս փոխեմ, այս փողոցի վրա, չտեմ արաբական ինչա, մի խոսքով կաֆե է, ընթացքում ցույց կտամ, եթե նկարեմ, այդ կաֆեի աշխատողը, դե ամեն օր դեմով գնում եմ, գալիս եմ, հիմա այսօր առատը հենց այս մայթի վրա էր, մինդեղից ինձ էլի ուշադիր նայմա, այս մայթի վրա էր, մի ատիրանից գո ինձ բարևը մայլի, շպտո մայլի, մել նայմ ասմ այս կնիկը գիժաչ, որը կանի անգամ այս կողմով անցում, գնում գալիս, գնում գալիս, մի խոսքով, գնաց, արդեն հասա մետրոյի կանգարը, այսա մետրո կնստեմ, դե լավ առայժմ, Բարի լույս սիրելիներս, ովքեր հենց հիմա նայում են տեսահոլովակի այս հատվածը։ Երբ որ վլոգը նկարում էի, այդ սկզբի մասից անցել է արդեն 2 օր։ Եվ ես դեռ շարունակում եմ հավաքել օրվա կատարված դրվակները։ Եվ այդ ամենը պետք է ամբողջացնեմ 1 վլոգում։ Ուրեմն, մրգերը առանք, բերեցինք, հապատեսեք, ինչքան համեղ, լավ մրգեր գնեցի, ասեմ ձեզ, որ բոլորն էլ շատ համեղ էին, հատկապես այդ գիլասը, դե ես գիլաս եմ ասում, ժողովուրդ ջան, խոշորությունը հլը տեսեք, ու համը, այն երևակայելի համ ուներ։ Դա կերանք, անուշ արեցինք, խաճաշս ձեզ ցույստամ, դու գիտեք, որ ես սիրում եմ ավոկադոյով և ձվածեղով նախաճաշ, իմ սիրած նախաճաշերից մեկն է, իհարկե ամեն օր չեմ ուտում, բայց հաճախ եմ ուտում, ուրեմն պրոտեինով հարուստ ծնունդ է, բայց անկեղծ ասած հենց պրոտեինին չեմ ուշադրություն դարձնում, այդ համային միասնությունը ինչ շատ է դուր գալիս, ինչպես նաև վարունգը։ Դե ինչ, իսկ դուք ինչպես եք նախաճաշում, կարող եք գրել, կամ արդյոք նախաճաշում եք, իդեպ նախաճաշելը շատ կարևոր է ժողովուրդ ջան, անպայման նախաճաշեք, որից հետո սուրճ խմեք։ Ասեմ ձեզ, որ երևի թե վերջին շաբաթն է մեզ մոտ շոգերի, դե շոգեր էլ կան շոգեր էլ, հիմա մի երկրում, մի հատվածում, կամ նույն երկրի մի հատվածում, մի մասում կարող է 35-ը սովորական թվալ, իսկ մեզ համար 34, 33, 35 ջերմաստիճանները արդեն շատ շոգ են, հիմա երեկվանից նույն ձևով սկսվել են այդ շատ շոգերը, դրանից առաջ 29-ը 28 էր էլի շոգ էր, բայց հիմա ուրեմն այս մի քանի օրը միջև կիրակին ներառյալ նման բարձր ջերմաստիճան է լինելու մեզ մոտ, դե ես 3 տանից դուրս չեկա, 3-ը զբաղվեցի մի քիչ ինձնով նույնպես, հլը տեսեք, թե ինչ դիմակ դրեցի 3-ը։
որ այս թթվասերով դիմակը ամենահեշտ դիմակն է։ Ծովից հետո մտածեցի, որ միգուցե դեմքը շչորացել է, արևը շատ է, բայց փաստորեն իրոք այդ Խորվաթիայի օդը, Սպլիտի կոնկրետ, որտեղ որ ես եղել եմ, շատ բարենպաստ էր։ Ուրեմն այդ թթվասերը կսում եմ, եւ եթե չոր է լինում մաշկը, ինքը անմիջապես կլանում է։ Պատկերացրեք, այդ նկարվելու պահին արդեն 10 րոպե անցել էր։ 10 րոպեում, որտեղ մի քիչ դատարկ տեսնում եք, այդ մասը ներ փաստորեն չոր եղել։ Զարմանալի բան։ Մի խոսքով խորհուրդ կտամ բոլոր նրանց, ում դեմքը չոր է, ամեն օր չզլանակ։ Այդպես հեշտ է, որ մենք սովորում ենք, այդպես անում ենք։ Արաջան արթնացար, թթվասերը կսեցիր դեմքիդ, անցար քո գործերին 10-15 րոպե հետո, 15-ը ճիշտ է, 15 րոպե հետո գոլ ջրով մի քիչ տաք հոտ լվանում ես, միև արդեն կրեմ է սկսում։ Իսկ եթե կան մարդիկ, ում դեմքը շատ յուղոտ է, կարող են նույնն անել մածունով։ Ուրեմն մածունը եւ թթվասերը նախ սպիտակեցնում են դեմքը, հարթեցնում են եւ բնական, ուրեմն դիմակներ են հանդիսանում, բայց որ կարող եք օգտագործել եւ էժան եւ օգտակար։ Անցանք առաջ օրվա մասում, ասեցի, որ այնքան շոգ էր, որ ձմերուկը անպայման պարտադիր է։ Իսկ ձմերուկը մենք էլ ուտում ենք, ինչպես բոլորը։ Դեռ տեսեք, դուք էլ եք այսպես ուտում։ Ահա, այս էլ ձմերուկի պարն եմ նկարել։ Հիմա մտածում եք, որ ամբողջ օրը ուտել խմելով չէ սիրել ներս ամբողջ օրը, չնայած այդ շոքին ես կատարել եմ մի շատ բարդ աշխատանք։ Ուր անձրևներից կամ օդի խոնավությունից մեր ուրեմն բալկոնը ես ձեզ ցույց եմ տվել մի անգամ մաքրել էի, տեսել եք, կարող է չեք հիշում։ Հիմա ձեզ ցույց եմ տալու մեր պատուհանա գոքերը, որոնք անձրևներից մամրակալում են։ Իհարկե այդ մամրակալածը առաջ չի գալիս դեպի տուն, պարտեզ չի վնասում։ Ահա, տեսեք, որ հատվածն է լավ մամրակալած։ Տեսակ, հիմա այս մամրակալած պատուհանագոքերը ես պետք է լավ մաքրեմ եւ իհարկե պատուհաններն է մաքրեմ։ Այնպես որ շոքը ինձ համար նշանակություն չունի։ Դե հիմա տեսեք ինչ արդյունքի հասա։ Ահա, գեցի աշխատասեր Ասյան։ Դե ես իհարկե մի պատուհանը ձեզ ցույց տվեցի, մյուս պատուհանները ավելի բարդ էին, քանի որ դա ննջասենյակին էր, հաջորդը բաղնիկին էր, բաղնիկ։ Այն դեպքում այդ գործը լավ մաքրեցի, ավարտեցի, ոգևորված գործ եի կպել։ Հերթը հասավ խոհանոցից, խոհան։ Մի խոսքով սիրելի հետևորդներ, գործերը եմ անում, այնպես չի որ մենակ միրգ եմ ուտում, սուրճ եմ խմում, ինձ նոր եմ հետաքրքրվում։ Եվ ասեմ, որ երեք ես այդպես գործերով եղա, տանից դուրս չեկա։ Հիմա այսօր սիրելիներս արդեն 5 շաբթի է, արթնացել եմ ու այսպես հավես, այսպես չկա ինչ որ շտապելու, հասցնելու որևէ բան։ Եղանակը շատ էլի շոկ է, հաճելի է, գործեր համալյաթե չկան, պետք է ուրեմն հիմնականում աղբը թափեմ, հավաքել պատրաստել եմ արդեն, եւ օրվա ճաշը շատ հեշտ բան եմ որոշել, որովհետև նախ շոկ է, ուտել չեմ ցանկանում։ Կատակը մի կողմ մրգերով ենք հազիվ սանվում, մրգերով յոլա գնում, ու սենց թեթևի մեջ։ Որոշել եմ այսօր պամիդորով ձվածեղ պատրաստել։ Հեշտ է, շատ խոհանոցում երկար չեմ մնա, որ շոկ է գազ այդքան երկար չեմ վարի։ Մի խոսքով այսօրվա այդ ճաշի ժամի հեշտ բանը գտել եմ, թե ինչ եմ պատրաստելու, կարող եք ձուք էլ անել։ Դե մրգերով այդպես յոլա կգնանք օրվա մեջ թեթև բաներով, ոնց որ թե ձմերուկը այս տարի ավելի շատ է գրանում, ժողովուրդ ջան։ Ես որ հիմնականում սեխ եմ շատ սիրում,
այս տարի ձմերուկի տարի համար։ Որևէ, դե ես հեղուկներել այդքան շատ չեմ սիրում, միայն ջուր եմ խմում, իսկ որևէ միշկ, ասենք լրացուցիչ, խնձորն էր, որ միշտ իմ մենյում կար, խնձորի ցանկություն այս անգամ չունեմ, ուրեմն ձմերուկ եմ ուտում, այն էլ իր ձևով։ Դե հիմա ես նստել եմ, քանի որ մենակ եմ տանը, չեմ շտապում, ժամանակ դեռ ունեմ, իհարկե նախաճաշել եմ, սուրճս խմել եմ առանց ձեզ, բայց մեկ էլ տեսար, եթե շատ երկարեցինք, միասին սուրճ էլ խմենք։ Ես ուրեմն ուզում եմ ձեզ նորից հիշեցնել, իմ գնումների ժամանակ ես ձեզ ցույց տվեցի այս միրգը։ Սա կակտուսի միրգ է, ժողովուրդ ջան, մեզ մոտ լինում է տարբեր գույների, կարմիր, դեղին, կանաչ, ես այս անգամ այս գույները ընտրեցի եւ այնքան էլ բան է, որ ես եմ ընտրել, հələ տեսեք ես վնասվածը ոնց եմ ընտրել, շտապել եմ երևի նկարում եմ ընդեք կարնացել աշուտարա, չեմ ջոկել ոնց եմ գցել, ամեն դեպքում հիմա ես ձեր հետ փշեր ունեի միջալոց, գիտեք, լվալու ժամանակ ճիշտ է փակել եմ, որ փշերի մասը լավ մաքրել եմ, կոշտորով է փշերը վերացրել, բայց ինչ որ փշեր կա, կպչում է, դե կակտուսը փշոտ է, իհարկե շատ խոշոր փշեր չեն, բայց մի տեսակ անհարմարություն է ստեղծում, իհարկե ֆրանսերեն նրան ֆիգ բարբարի են ասում, թե ինչ են ասում, չգիտեմ, ֆիգն էլ թուզ է, թուզի, ոնց որ թուզի ինչ որ տեսակ են ասում, ամեն դեպքում եթե կլինեն մարդիկ, կասեն թե ինչու են այդպես ասում, լավ կլինի, սա շատ հետաքրքիր համ է, ման կալպում եմ, կալպելը հեշտ է, դժվար չէ, ասեմ ձեզ, հիմա, ահա, միջև վերջ բերեցի, տեսեք, հա, լավ, չգիտեմ, լավ է երնդը չէ, ուրեմն կեղևի տակը վնասված չէ, դա կեղևն է այդպես վնասվել, ահա, այսպես ժողովուրդ ջան, եթե դուք ունեք ֆիգ, այս կակտուսից, կարող եք ինձ հետ ուտել, եթե չունեք, ձեր ընտրած միջքը դրեք, միասին վրքի ժամ հայտարարենք, նորից եմ ասում, մեկ էլ տեսա երկար է սուրճ էլ խմեցին միասին, ինչ, պնդում եք, որ սուրճ էլ դնեմ, դե կլպեմ, հետո սուրճն է կդնեմ սիրելիներս։ Ես անկեղծ ասած կակտուսի միջքը այստեղ Ֆրանսիայում եմ տեսել, ժողովուրդ ջան, միջի այդ ես չեմ էլ իմացել, որ կակտուսի միջք է գոյություն ունեցել, անկեղծ եմ ասում, ահա, հիմա կլպեցի, իմ արդեն ապսեն ընտրեմ, այսպես գեղեցիկ, մանր, կլոր, հատվածների բաժանեմ, արկեց մաքրեմ, և հանտեսենք, սիրելիներս, գրեք, եթե ձեզ ծանոթ է, դուք սիրում եք, թե ոչ, ահա, այսպես մի քիչ էլ կիվի տիպի է, այն փոքր կորիզներ են դրանք, տեսեք, կորիզները խանգարում են, բայց ոչինչ, ես ձեզ ասեմ, մարդիկ կամ կորիզները կուլ են տալիս, ես ուղղակի կուլ չեմ տալիս, ես անգամ խաղողի մեջի կորիզներն եմ հանում, դրա համար անչափ համեղ է, որ մոշ ուտես այդ կորիզները բան լինի, զգացատամիտ տակ, նմանատիպ է, համը որևէ մրգի համի չեմ կարող նմանացնել, ոչ մի բան, ուրեմն ես բացահայտել եմ սա ինձ համար, ինձ դուր է գալիս ամեն դեպքում, ահա տեսեք մոտիկից, հիմա դե վազեցի սուրճս եփեմ ու գամ ձեզ հետ զրուցելու, հա դե վազեցի, ահա իմ սուրճը արդեն պատրաստ է սիրելի հետևորդներ, և արդեն մշտական իմ հետևորդները լավ գիտեն, որ ես օրվա այս հատվածում խմում եմ ապարատի սուրճ տասիմո, որը անչափ համեղ սուրճ է, և առանց որևէ քաղցրավենիքի, ես որ սուրճս քաղցր չեմ խմում, երբեմն օգտագործում եմ, այնպես չի ասենք, եթե կարող է հյուր լինեմ կամ այսպես ինչ-որ քաղցրի պահանջ լինեմ, մի փոքր կարող եմ ուտել, հիմնականում դե սև շոկոլադ եմ ուտում, վա ինչ համեղ է, ես շատ տաք չեմ խմում, հիմա կասեք ինչու, ուրեմն ես տաք խմելը
որ թարգեցի, սկսեցի հով խմել, էլի ունի իր պատմությունը, հիմա ես ձեզ պատմեմ մի պատմություն։ Այ, ժամանակին կատունջոններ, շուններ գլխին դակչում։ Ուրեմն ժամանակին մի բարեկամուհի ունեի, ինձ ոնց որ տեքրակին գար, էլի։ Ուրեմն այդ երանու հետ դպրոցից դուրս գալիս իրենց տունն էր մոտ, հետո նոր մեջն էր։ Երբեմն ասում էր մտնենք սուրճ խմենք, այդպես մտրում էինք սուրճ խմելու, դե ես տակ-տակ եմ խմում, սուրճը ինքը էփում էր դնում, որ պետք է տակ-տակ խմեմ, զրուցանեն կամ բան, ինքը չէ, ինքը միջև էփում էր, բերում էր, պտտվում էր, գնում էր, գալիս էր, չգիտես ինչ էր անում, նոր նստում էր, այս սուրճը արդեն հովացած էր լինում։ Դե ես ձեզ ասել եմ, ինչքան ընդհանրապես սուրճ խմելը չի, ինչքան իր արարողությունը, չէ՞, որ միասին ենք նստած, զրուց ենք անում, դա է ավելի շատ էֆեկտ տվողը։ Մի խոսքով ես երանույթ միջև նստում էր, ես սուրճ արդեն հովացած էր լինում։ Սկզբում այդպես չէի խմում, հետո կամաց-կամաց կում-կում էի անում, ու այսպես, արդեն դրանից հետո, որ սուրճը դնում էր, էլ չէի շտապում հանգիս, սպասում էի, միջև ինքը իր անելիքները վերջացնի, նստի, հետո սուրճ խմի։ Ինք բանի սպարտում էր, հով էր խմում, այդ ընթացքում հանգիստ ինքը իր համար պատտվում էր։ Մի խոսքով էս հով սուրճ խմելն էին ու ոչ սառը, բայց արդեն սառի մոտ, հով հիմա այդպես եմ խմում, արդեն դա եկել է իմ բարեկամուի տեքրակի երանուց, ժողովուրդ ջան։ Հիմա ուրեմն ձեզ համար միած սահյանելի արտասան է, որպիսի ես սուրճի արարողությունը շատ գեղեցիկ լինի։ Այնպես ես գալիս, այնպես գնում, ով դու արարող և ավերիչ, որ դժվար է մարդ գլխի ընկնում, բերածդ ինչ էր, տարածդ ինչ։ Գալիս ես որպես իր արանցում, և անց ես կենում որպես երաս, ո, կյանքին, դու ձրի ներկայացում, բայց ինչքան թանկ ես նստում վրաս։ Էլի Սահյան, դե ինձ սիրելիներս, սուրճս խմում եմ և վեր կենամ անցնեմ գործի։ Ճաշկը պատրաստեմ և որոշել եմ տանից դուրս գալ։ Չգիտեմ, միասին դուրս կգանք միգուցե, գնալու եմ Carrefour սուպերմարկետը մեր մոտիկ, այն մեծ օղալիլը, այնտեղից մի քանի կարևոր գնումներ անեմ, նայել եմ տանը, տեսել եմ չկա, ասենք, օրինակ տնտեսական այդ քացախները, որ միշտ օգտագործում եմ, շատ քիչ է մնացել, պետք է սուրճիս ապարատը արդեն մաքրեմ, ես իրենով եմ մաքրում և շատ լավ եմ մաքրում, էլ հատուկ բաներ, կոճակներ չեմ առնում սուրճի ապարատը մաքրելու համար և աղ եմ գնելու, ինչ գնումներ արել ենք, մոռացել ենք, որ աղ և դա չենք արել, տնտեսական փոշի, կալգոն, այդպիսի փոքր մանր մունր առևտուրում եմ անելու։ Դե ինչ, հիմա ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ձեզ բոլորիդ բարի օր եմ մաղթում, սիրելիներս, լավ մնացեք, մնացեք ինձ հետ և եղեք ակտիվ, սիրելի հետևորդներ, դուք կարող եք կիսվել իմ վիդյոներով, միգուցե կան մարդիկ, ովքեր սիրով կնային իմ վլոգները, բայց տեղյակ չեմ, որ գոյություն ունի նման ալիք։ Ասեք ձեր ընկերներին տեղեկացրեք, թողը իմանան իմ ալիքի գոյության մասին, որի համար ես ձեզ անչափ շնորհակալ կլինեմ։ Դե ինչ, լավ մնացեք, առայժմ սիրելիներս։